միջազգային ժողովը մեկ օրում ավարտեց հերթական քառորյան։ Առավոտյան քվեարկության դրվեցին 3 քննարկված նախագծերը։ Ընդդիմությունը դեմ քվեարկեց ներկայացված բոլոր նախագծերին։ Իշխանությունն էլ արձագանքելով այս քայլին հայտարարեց, որ ընդդիմությունն ուղղակի քվեարկում է, որ չզրկվի աշխատավարձից։ Կոպիտ ձևով չենք վերցնելու իշխանությունը, անելու ենք այն խաղաղ ճանապարով։ Մեդիահաբի հետ զրույցում վստահեցրել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Օնիկ Գասպարյանի խորհրդական Վլադիմիր Պողոսյանը, նշելով, որ քաղաքական հայտ են ներկայացնում։ Արցախի Հանրապետության պետական նախարար օպերատիվ շտաբի պետ Ռուբեն Վարդանյանն այսօր հրատապ խորհրդակցություն է հրավիրել Հայաստանից Արցախ գազամատակարարումը Ադրբեջանի կողմից խափանելու հետ կապված։ Քննարկվել են ստեղծված իրավիճակում կենսական նշանակության օբյեկտների անխափան գործունեության ապահովմանը վերաբերող հարցեր։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Լաչինի ճգնաժամի վերաբերյալ պաշտոնական նամակով դիմել է 30-ից ավելի երկրների խորհրդարանների ղեկավարներին եւ միջազգային խորհրդարանական կազմակերպությունների նախագահներին։ Ինչպես տեղեկանում են ազգային ժողովի պաշտոնական կայքից, գրության մեջ մասնավորապես ուշադրություն է հրավիրվում արդեն 1 ամսից ավելի Լեռնային Ղարաբաղը Հայաստանին միացնող միակ ճանապարհի Լաչինի Միջանցքի շրջափակման հարցին։ Շրջափակված Արցախում նաև ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներ են մնացել եւ արդեն 36 օր է չեն կարողանում վերադառնալ իրենց տներ։ Ազգային ժողովում այսօր հայտարարեց ընդդիմադիր պատգամավոր Զենֆիրա Միրզոևան։ Արցախի արտաքին գործերի նախկին նախարար Դավիթ Բաբայանը նշանակվել է Արցախի Հանրապետության նախագահի խորհրդական Արցախի Հանրապետության նախագահի հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչ։